Իշխանապողությունն անհրաժեշտ է, բայց ընտրությունների միջոցով համոզված է ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը։ Այն թիմը, որը ներկայացնում է նախագահը, շատ թույլ թիմ է, սկսած վարչապետից, սկսած ասենք շրջապատից։ Արամ Հարությունյանը չի հավատում արտահերտ ընտրություններին, ըստ նրա Տեր Պետրոսյանն այլ հարց է լուծում, նա ուզում է մաքրվել անցյալի մեղքերից։ Նրա խաղացած շախմատն Արամ Հարությունյանը բնորոշում է սիրողական մակարդակի, խաղում է քայլերը հետ տալով։ Ընդդիմությունը 15 պահաճ դրեց, հետո իջավ 3-ի, իշխանությունը ասաց, խոմ չեմ ձևավորի աշխատանքային, հետո ձևավորեց։ Իրադարձությունները զարգանում են Արամ Հարությունյանի կանխատեսած սցենարով, նա կանխատեսել է, որ Տեր Պետրոսյանն անընդհատ պահանջելու է արտահերտ ընտրություններ մինչև հերթական ընտրությունների օրը։ Ընտրության օրն էլ միգուցե նրանք արտահերտ ընտրություններ պահանջեն։ Ինչ պետք է անի ընդդիմությունը ըստ Արամ Հարությունյանի, պետք է պատրաստվի հերթական ընտրություններին, որոնց ինքը դեռ չի որոշել, կմասնակցի թե ոչ։ Մհեր Աշիկյան, Ասպիկ Վարյան, IPF։